Նարեկացի արվեստի միության Ռոտոնդա թատերախումբը «Իմ սրտի տունը» ներկայացմամբ շրջում է ամբողջ Հայաստանում։ Տավուշյան կանգառը Դիլիջանի կենտրոնական դպրոցում էր։ «Իմ սրտի տունը» մարդկային ամենատարբեր հույզերի մասին է, հույզեր, որոնք ապրում են յուրաքանչյուրի սրտում և հենց միայն մեզնից է կախված, թե դրանցից որը կարտացոլվի միջավայրում։ Ռոտոնդա թատերախումբը մի շատ հետաքրքիր ճամփորդություն է սկսել մարզից մարզ, սրտից սիրտ, ծնվելով Նարեկացի արվեստի ափի չափ բեմահարթակում, հիմա արդեն տեղ է գտնում մարզերի և թատրոնի դահլիճում, և դպրոցներում, տեղ գտնելով բոլորի սրտի մեջ, մի շատ կարևոր ասելիք իր մեջ պահած։ Երեխաների աշխարհում չկան տարբերություններ։ Ցանկացած երեխա աներևակայելի թռիչքի տեր է, ընդամենը պետք է թույլ տալ, հնարավորություն տալ, որ նա թևերը բացի ու ճախրի։ Բարություն ու կարեկցանք, թե չարություն ու նախանձ, ում ենք տեղ տալիս մեր սրտում։ Մտորումներ առաջացնող ներկայացման ուղերձն ավելի իրական դարձրին Ռոտոնդա պատանեկան երիտասարդական ներառական թատերախմբի սաները։ Թատերախումբը խոսքի, հնչյունի ու ժեստերի միջոցով արտահայտում է խմբի յուրաքանչյուր անդամի հույզերը, ապրումները, ցանկություններն ու զգացումները, ոչ ֆորմալ ինտերակտիվ եղանակով մասնակից դարձնելով իր հանդիսատեսին։ Այդ թեմաների կարիքը միշտ կա, որովհետև մարդիկ չար են, նախանձ են, բարությունը մարդկանց մեջ քչացել է։ Ես կուզեմ, որ ես, իմ ընկերները, հայ իմ կերպարների մասին է խոսքը, չլինենք մարդկանց կյանքում։ Իսկ քո սրտում ո՞վ տեղ ունի։ Բարությունը, կարեկցանքը, այն ամենը, ինչ կապված է լավ զգացողությունների հետ։ Ախր ես չգիտեմ, թե ինչ է ուրախությունը։ Ուրախությունը հավատարիմ ընկեր է, սրտակից բարի, երբ կզգաս, թե ինչ բան է։ Ես այս ներկայացումից սովորել եմ խելացի լինել, բարի ու ազնիվ մարդ լինել, սիրել իմ ընկերներին։ Այս տարվա աշնանը Ռոտոնդա թատերախումբը «Իմ սրտի տունը» ներկայացումով նախատեսում է հյուրախաղերով հանդես գալ Հայաստանի բոլոր մարզերում, մարզաբնակներին հաղորդակից դարձնելու երիտասարդ դերասանների արվեստին, մարտահրավեր նետելու կարծրատիպերին և խթանելու հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական ներառմանը։ Ամեն մի ներկայացում իր սրտի գաղտնիքներն ունի, այսինքն չար թե բարի կապ չունի, վերջում չարը դառնում է միշտ բարի։ Մարդիկ կան, որ շատ-շատ ուզում են բարիանան։ Ռոտոնդա թատերախմբի երիտասարդ դերասանները իրենց անկեղծ խաղով ու վառ արտահայտչամիջոցներով ամբողջությամբ ցույց տվեցին, թե որքան կարևոր է համերաշխությունը, ներառականությունն ու միմյանց ընդունելը անկախ մեր տարբերություններից։ Եվ այո, մենք բոլորս ապրում ենք նույն աշխարհում, որտեղ ամեն մեկը կարող է մի փոքրիկ փոփոխություն բերել, սկսելով ինքն իրենից։